Բարև ձեզ, բարև ձեզ, ժողովուրդ ջան, միաթ հավաքվեք, շատ կարևոր հայտարարություն պետք է անեմ։ Այսօրվա տեսահոլովակի հետ կապված։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Միաթ բոլորդ հավաքվեք, ժողովուրդ ջան, շատ կարևոր հայտարարություն պետք է անեմ, որ դուք էլ իմանաք, դուք էլ կուրսի լինեք, թե ինչ է կատարվում։ Ողջույն Պիսի Գորսկին, կներեք, որ չկարողացան գայինք ձեր համերգին, ձեր երկիրը, ոչինչ, մյուս անգամ կստացվի, պատերազմ էր պատճառը։ Ուրեմն ուզում եմ մի բան ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, որ հիմա համացանցերում տարածված է մի տեսահոլովակ, որը նկարահանվել է 6-ից 7 տարի առաջ, այն ժամանակ, երբ որ մի գնա երկը հիթ էր։ Այսինքն մենք Հունաստանից թռնում էինք Ստամբուլ, Ստամբուլից Երևան։ Ստամբուլում պասպորտ կոնտրոլի աշխատողը ուզեցավ իմ հետ նկարվի, թուրքը, թուրք աշխատողը, ես չէի կար ասի, չէ, մի նկարվի իմ հետ, է բնական է, որովհետև էլ հասկանում եք ինչ է կատարվում։ Այդ մարդը նկարվավ իմ հետ, այդ ժամանակ ոչ կռիվ ա եղել, ոչ պատերազմ։ Հիմա այդ տեսահոլովակը տարածված է համացանցերում, ու ինչ ասես, որ չեն գրում կոմենտներով տակերը, ես ուզում եմ դիմեմ այդ աբիժնիկներին, ու խնդրում եմ, այս սքրին արեք, բոլորը տարածեք, ժողովուրդ ջան, որ իրանք չեմ մանում էլ, երևի իրանց պատճառով է, որ մեր երկիրը այսօր էս վիճակին է։ Ինչքան մարդ կարելի է, մարդու համբերության հետ ինչքան կարելի է խաղալ, ես չեմ հասկանում մի բան, ասենք դուք պարապեք մնացեք, ուրիշ բան չունեք անելու, գնացեք Ուկրաինա կռվեք ռուսի դեմ կամ հակառակը, ինչ եք ընկել իմ հետևից, մարդու առողջությունն եք քայքայում, չեմ հասկանում, այ չգիտեմ, դուք թուրքից վերանեք, էլի թուրքը ասենք, դուք որ թուրքին տենակ, երևի չգիտեմ մի 70 կիլոմետր կփախնեք հեռու, մի մոռացեք ձեր ազգ լինելը, ես այնքան ազգանվեր, այնքան ազգանվեր հայ եմ իմ կյանքում եղել, որ թուրքին հայերեն եմ երկծրել, Թուրքիայում, թուրքին հայերեն եմ երկծրել, բայց այսօր թուրքը այնքան մեկը մի հատ ձեն չհանես, ոչ մեկ չասես, վայ Հայկոն էս ինչ արեց, ամբողջ թուրքյան հայրեն ա երկում, բայց այս թուրքը հետս նկարվում ա, իմ կներեք իմ հեջ վեջը չի թուրք կլնի, ով կլնի, ես արտիստ տղա եմ, իմ հետ սաղ աշխարհն ա նկարվում, տարբեր ազգեր են նկարվում, ոչ միայն իմ հետ, իմ կոլեգաների հետ, չի կարելի մարդու առողջության հետ քայքայել, ես 4 տարվա մեջ այնքան բաներ գցեցիք, այնքան վատ-վատ բաներ արեցիք, ես չեմ հասկանում, ես կարող եմ, ինչ անեմ, ես էլ հելդեմ գնամ Հայաստանից, հա, որ ձեր սիրտը հանգստանա։ Մեկ է, այսօր բռնվելու եք, այս անողներին ա խոսքս վերաբերվում, այս աբիժնիկներին, մեկ է բռնվելու եք ուշ թե շուտ, հիշեք խոսքս, ու լավ իմացեք, ես կյանքում ինչքան բարեմ, այդքան չարեմ, լավ իմացեք ինչ եմ ասում։ Կներեք ժողովուրդ ջան, որ մի քիչ ոգևորված եմ խոսում, որովհետև արդեն էլ համբերությունս չի ներում, այնքան արեցին այս վերջի մի քանի տարիների մեջ, ինչ հիվանդություն ասես, որ ձեր չբերեցինք, չի կարելի ախեր, մի քիչ գնացեք ձեր ընտանիքներով զբաղվեք, ձեր տնեցիքով զբաղվեք, բանու գործները թատելա 6 տարի առաջվա ժամանակվա բանը վիդեոն այսօր եք բերում պուբլիկ ավատեկանում, որ տեսեք Հայկոն թուրքի, հա, ելով դիմանա, պա, երկիրը կործանվավ, այ քեզ բան, սա հարցերը լուծել եք, մնացել եմ ես, չի կարելի, չի կարելի, ամոթա, ձեզ մի քիչ կորեկտ պահեք, այդ ենց եք անում, որ մեր ազգը մինչև այսօր է սորինա։ Ուզում եմ ներեգություն խնդրեմ իմ ջղայնացած բարերի համար բոլորից հետ, ժողովուրդ ջան, կներեք 1000 անգամ, ուղակի ես նորից եմ կրկնում, այստես ամեն ինչը տարածեք, թող բոլորն էլ տեսնեն, որ այդ տեսահոլովակը եղել է 6 տարի առաջ, երբ որ մի գնա երկը հիթ դարավ, ամբողջ թուրքերը հայերեն էին երկում, մեկը մի հատ չելավ, ասեց բրավո, Հայկոն սաղ թուրքերին հայերեն երկծրեց, իսկ հենց որ Հայկոն այդ մի հատ թուրք նկարվեց պատահական, ասենք այն ժամանակ ամբողջ աշխարհն էր բանով Ստամբուլով թռնում Հայաստան գալի, վրաս Հայկոյին շինեցին ազգի դավաճան, ինչ քֆուր ասես, կներեք, հայոյանք ասես, ոչ են գրում, այդ քֆուրները կտանեք, կկոխեք ձեր մամաների գրպանը,
Ներողություն եմ խնդրում բարերիս համար։ Կներեք, ես այսքան վրթովաշեմ եղել, բայց արդեն համբերությունը սելել է։ Ու բռնելու եմ հատ այդ անողներին, այդ նկարողներին, այդ սայթերը, մեկ-մեկ պատասխան եք տալու։ Այս խոսքս այս օրը հիշեք։ Շնորհակալ եմ բոլորից հետ, հազար անգամ կներեք։ Այս անգամ սենց եթե թող լինի, մյուս անգամ կաշխատեմ բոլորիդ ուրախացնեմ, ձեր ցավը տանեմ։ Հազար անգամ ներողություն եմ խնդրում բոլորից հետ, իմ ճղայնության ու վրդովացյան բարերիս համար, ստեսցյուն ձեզ, լավ մենացեք։